Տարատեսակ կազմակերպություններ կազմակերպում են իրենց հիմնական միջոցների ֆինանսական և հարկային հաշվառումը, իսկ թե ինչ սխալներից պետք է խուսափել և ինչպես ճիշտ կազմակերպել այն, մանրամասնում է BDO Armenia ընկերության աուդիտի ծառայության ղեկավար Հրաչիա Հովանիսյանը։ Ինչու է կարևոր հիմնական միջոցների ճիշտ հաշվառումը։ Նախ հիմնական միջոցների հաշվառմանը անդրադառնալիս պետք է նշել, որ պետք է առանձնացնենք դրանց ֆինանսական հաշվառումը և հարկային հաշվառումը։ Ֆինանսական հաշվառումը պետք է արվի ֆինանսական հաշվետվությունների միջազգային ստանդարտների համաձայն, հարկային հաշվառումը մեր հարկային օրենսդրության պահանջներից ելնելով։ Սրանք սովորաբար կազմակերպության ակտիվների շատ մեծ մաս են կազմում, և ֆինանսական հաշվառման առումով այստեղ խեղաթյուրում թույլ տալը կարող է հանգեցնել ֆինանսական հաշվետվությունների, հատկապես ֆինանսական վիճակի մասին հաշվետվության, համապարփակ ֆինանսական արդյունքների մասին հաշվետվության խեղաթյուրմանը, և այս խեղաթյուրումները հիմնականում կարող են էական լինել։ Հիմնական միջոցների հաշվառման ինչ առանձնահատկություններ կան։ Հիմնական միջոցների հաշվառումը սկսվում է դրանց սկզբնական արժեքի արտացոլումից ֆինանսական հաշվետվություններում, սկզբնական արժեքի չափման համար միջազգային ստանդարտ 16 է հիմնական միջոցներին վերաբերող, տալիս է ուրեմն պահանջներ, որոնք որ պետք է պահպանվեն։ Հետո մենք ունենք օգտակար ծառայության ժամկետների սահմանման պահանջ, դա այն ժամկետն է, որի ընթացքում հիմնական միջոցը պետք է մաշվի և պետք է օգուտ բերի ընկերությանը, և այդ մաշվածության գծող ծախսը պետք է համապատասխանի այդ հիմնական միջոցից ստացված օգուտներին։ ժամկետները այստեղ ֆինանսական հաշվառման առումով չկա սահմանված որևէ ժամկետ, այլ ստանդարտը պահանջում է, որպեսզի յուրաքանչյուր հիմնական միջոցի համար կամ տվյալ դասի համար ընկերությունը ինքը որոշի, թե տվյալ հիմնական միջոցը որքան ժամանակ կծառայի տվյալ ընկերությանը, և այդ ժամանակահատվածում մաշի։ Օրինակ նույն ավտոմեքենան տաքսի ծառայության համար աշխատելով շատ ավելի կարճ ժամկետում կմաշվի, քան եթե կմաշվեր, օրինակ եթե այդ մեքենան ծառայեր միայն տնօրենին, մեկ այլ ընկերության ակտիվ հանդիսանալով։ Այստեղ առավել հաճախ ինչ սխալների կարող ենք հանդիպել։ Հիմնական միջոցների օգտակար ծառայության ժամկետը սահմանվում է ելնելով դրա համար հարկային օրենսդրության համար նախատեսված ժամկետներից, իսկ հարկային օրենսդրության ժամկետները շատ կարճ են սովորաբար լինում, և սա ունի իր պատճառները, իսկ օգտակար ծառայության ժամկետի կարճ սահմանելուց հետևանքները նրանք են, որ տվյալ հիմնական միջոցը բավականին շուտ մաշվում է, գոյացնում է բավականին մեծ ծախսեր ֆինանսական արդյունքների մասին, համապարփակ արդյունքների մասին հաշվետվություններում, այսպիսով խեղաթյուրելով և ֆինանսական վիճակի մասին հաշվետվությունը և եկամուտ ծախսերը, գալիս է մի պահ, երբ ընկերությունը ունենալով բավականին մեծ բազա հիմնական միջոցների, ֆինանսական վիճակի հաշվետվությունում չի արտացոլում դրանք։ Երբ գործ ունենք տեխնիկական սարքավորումների հետ, հաճախ այստեղ խնդիր է առաջանում դրանց ծրագրային ապահովման հետ կապված ոչ նյութական ակտիվները, արդյոք պետք է հաշվառվեն տվյալ հիմնական միջոցի արժեքի մեջ, թե պետք է առանձնացվեն որպես ոչ նյութական ակտիվ։ Վերագնահատման արտացոլումը ֆինանսական հաշվետվություններում, դրանց իրականացման պարբերականությունը ստանդարտ օրինակ պահանջում է, որ վերագնահատվող հիմնական միջոցները առնվազն 3-5 տարի հաճախականությամբ վերագնահատվեն, սա նույնպես միշտ չէ, որ պահպանվում է տնտեսվարողների կողմից։ Ֆինանսական խորհրդատու ծրագիրը կրում է իրազեկման բնույթ։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք դիմել BDO Armenia ընկերություն, այցելելով Վազգեն Սարգսյան 10 գրասենյակ 114 կամ զանգահարել 010 52 88 99 հեռախոսահամարով։